Այսօր Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը պահանջում է հրատապություն, ողջախոհություն ու հայրենասիրություն։ Հատկանիշներ, որ չունեն այսօր բանակցողները, իրենց ռազմաքաղաքական ղեկավարություն համարողները, որովհետև գործելու փոխարեն ամենուր մեղավորներ են փնտրում, երկիրը պաշտպանելու փոխարեն բանավոր համաձայնություններով հանձնում թշնամուն։ Ու այս ամենը անպայման ուղեկցում հայ հանրությանը խաբելու ու մոլորեցնելու փորձերով։ Սկզբում նոյեմբերի 9-ը խաղաղության մասին էր, հետո պարզվում է, որ իբր խաղաղության այդ առաջարկը շատ ավելի շուտ ու ավելի քիչ կորուստներով է հնարավոր եղել։ Հիմա էլ հերթական կործանարար գործընթացը Հայաստանի համար։ Պիտի սահմանագծենք ու սահմանազատենք։ Ինչի եք այդքան շտապում։ Նոյեմբերի 9-ից դրանք քանի կետ պահպանեցին, որ նոր զիջումների եք ուզում գնալ։ Նոյեմբերի 9-ը ամբողջությամբ սարսափի մասին էր։ Միայն երկու հուսադրող փաստ կար. զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ կանգնած են, և գերիների անհապաղ վերադարձ։ Որը արեցիք, որ մեկը կարողացաք թշնամուն պարտադրել։ Ոչ մեկը։ Այսքանից հետո, որ ասում ենք դուք ինչ բանակցող, դուք թշնամու հետ օպերատիվ կապով շփվող եք, դուք թշնամու զանգով բանավոր պայմանավորվածությամբ հայրենիքը անկլավ անվանող ու հանձնող եք, ես երևի ձեր իսկ բառապաշարով ասեմ, կոշիկ լիզող եք, ձեզնից ինչ սահմանագծող ու սահմանազատող, ես մոտավոր պատկերացնում եմ, թե ինչպես եք նստում բանակցային սեղանի շուրջ, ասում եք ում, ինչ ու ինչքան է պետք Հայաստանից, ասեք տանք, միայն թե աթոռներից ձեզ չզրկեն։ Մեզ մի խափեք, թե այս գործընթացից է կախված մեր խաղաղությունը։ Աշխարհում միմյանց հետ տասնամյակներով պատերազմ չտեսած հարևանների միջև անգամ սահմանագծումը տևում է տարիներ։ Կամ ձեզ որ քարտեզներ են հրամցնում, ինչի՞ չեք ասում, որ դրանք իրավական ուժ չունեն։ Հայաստան պետությունը որևէ դեպքում, որևէ ժամանակ, ոչ որպես անկախ հանրապետություն, ոչ որպես ԽՍՀՄ պետություն չի ունեցել համաձայնություն Ադրբեջանի հետ սահման գծելու, որ հիմա ասում եք, թե այս ադրբեջանական է, այս թուրքական է։ Սա շատ լավ իմանալով, փաստացի թույլ եք տալիս, որ դեֆակտո թուրքը մտնի Հայաստանի տարածք, հետո էլ կանգնեք ասեք, դե արդեն այնտեղ են, էլ ինչ անենք, կամ էլ ինչ հանրաքվե անենք, փաստացի իրենցն է։ Ու վերջում, ուզում եք Եղան Մանուկյանին, ուզում եք այս հատվածում նստած բոլորին դուրս հրավիրեք, դրանից ոչինչ չի փոխվում, իմացեք, որ հայկական հողը, անգլավ անվանողը, հայկական շահին հակառակ որևէ սահմանազատում ու սահմանագծում անողը, Հայաստանի շահը անտեսողն ու այն չպաշտպանողը դավաճան է, ու այդ բառին համարժեք բոլոր հետևանքները, կրելու է, վաղ թե ուշ։ Ով որ դավաճանա, անպայման կկրի, չանհանգստանա կանգ առ